Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երբիտես բաղկացած կլինի երկու մասից, առաջինը պաշտոնական հայտարարություն Գենես Սարմենի օղայային կենտրոն հիմնադրամի։ Դիրքորոշումը այս հարցի և ծավալող իրադարձությունների վերաբերյալ, այնուհետև քաղաքական գնահատական խնդրուած արկա թեմայի վերաբերյալ։ Քաղաքական աշխարհը գրում է ռազմատնտեսական և անվտանգային գոտիների վերաբաժանման։ Եվրասիա, Մերձավորարևելյան Ղարաբաղի Կովկաս առաջի կամչի բացառվում է կենտրոն միջինասիական տարածաշրջան։ Հայաստանի շուրջ ստեղծված պայթյունավտանգ վիճակից հնարավորինս քիչ կորուստներով դուրս գալու հնարավորությունները չափելի չեն։ Գործող իշխանության անկարողությունը, որոշումների ընդունման համաշխարհային և ռեգիոնալ կենտրոնների հետ արկածախնդիր դիվանագիտական քայլերը, պոտենցիալ դաշնակիցներին սատրելու գործանարար քայլերը վիճակելի են դարձրել Հայաստանի և հայ ժողովրդի անվտանգության ապահովման հնարավորությունը։ Թվացյալ ինքնիշխանության կրճոմների պահպանման շարժի ներքո հայաստանագործան այս իշխանությունը գրում է ռազմավարական կենսունակ շահեր ունեցող 2000 կենտրոնների հետ ուղիղ արճակատման, որ հետևանք լինելու է բաց, եթե ասեմ, Թեհրանի և Մոսկվայի չմիջամտությունը ադրբեջանական հերթական ագրեսիային կամ սանձնազերծած պատերազմում։ Ավելին, առերևույթ կեղծ պայքար տանելով Հայաստանի գուբերնացման թեզի դեմ, Փաշինյանական իշխանությունն իր տկարամիտ և գավառական մոտեցումներով Հայաստանը դարձնելու է ակամա գուբերնիա։ Իշխանությունը բացառել է պետության արտաքին և անվտանգային քաղաքականության այս ծառայության մարտահրավերների օբյեկտիվ գնահատումը, վերլուծումն ու երկերի որոնումը, հավաքական և համախոհական մոտեցումներով լուծելու ողջամիտ տարբերակը, փոխարենը պետության լինելության հարցը կապել է մեկ անձի հետ, որի կամայականությունից էլ կախված է բոլորիս ճակատագիրը։ Ռեպրեսիաները, համակարգերի կազմականդումը, պետության անվտանգության, սահմանների և պաշտպանական քաղաքականության անփույթ, փնթի և մակերեսային մոտեցումները, հետևողական մտքի տերորը, կերծ փորակարգերի գեներացումն ու տարածումը, հուսահատության, հանձնվողական տրամադրությունների և հերթական սոցկալի աղետին սպասելու մեծ ալիք է առաջացրել։ Հայրենիք պետություն հասկացութենական կամ կատեգորիալ հակադրություններ, Արցախի հանձնման պատասխանատուներ, գործող իշխանության իրական տերեր, հակակորություն դատավարություններ, ներհայաստանյան քաղաքական խոսույթը ողողած այս արհեստացին թեզերի կենսունակությունը հետապնդում է բացառապես մեկ նպատակ։ Շեղել մարդկանց ուշադրությունը գոյութենական խնդիրներից, որոնք ստեղծվել են հայադավ այս իշխանության կորցանարար քաղաքականության հետևանքով։ Մտահոգիչ սակայն ոչ այնքան պատերազմական անխուսափելի գործողությունների վերսկսման հավանականությունն է, որքան ժամկետի անորոշությունը։ Անկախ փաստից, ինչ բովանդակության բանակցություն են վարում կամ դրա իմիտացիայով են զբաղված Երևանն ու Բաքուն, Մյունխենում, Փարիզում, թե այլուր, Արցախի հայաթափման համակարգված օպերացիան չի երաշխավորեց և երկար չի երաշխավորելու Սյունիքի անվտանգությունը, որը դարձել է կրկախնձոր աշխարհակահաղական բոլոր կենտրոնների համար։ Ավելորդ է խոսել կայուն և տնտեսապես բարեկեցիկ տարածաշրջան ձևավորելու կամ որ նույնն է խաղաղության խաչմերուկի տեսլական իրականություն դարձնելու հնարավորության մասին, որ ավելի շատ միֆ է, թշնամական քաղաքականություն վարող պետություններով շրջապատված լինելու պայմաններում։ Հայաստանի իշխանությունը պետությունը ներքաշել է գեոպոլիտիկ մեծ արկածախնդրության դաշտ, որի չհաշվարկված հետևանքները ճակատագրական են լինելու հայկական պետության համար։ Հնարավոր է խուսափել պատերազմից։ Ակնհայտ են այն, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ դրա գինը լինելու է Հայաստան հերթական տարածքների անարժանապատիվ և միակողմանի զիջումը,
ինչը բնորոշ է իշխող խունտայի ոգեմտավոր խառնվածքին եւ գործելաբուճին։ Արժեզակված ինքնիշխանության մասին կուրս գծեցող այս իշխանությունն անգամ ընդունել է փաստը, որ իր վարած արտաքին քաղաքականությունը չի երաշխավորում ռեեսկալացիան։ Այսինքն, քաղաքացիական պայմանագրի կուսակցության ապաշնոր կառավարման 6 տարում հայությունն ու Հայաստանը երկրորդ անգամ կանգնած են ադրբեջանի հետ նոր պատերազմի իրական սպառնալիքի առաջ։ Ռազմաքաղաքական ապազգային ղեկավարության հրամանատարության, ավելի կոնկրետ Փաշինյանական իշխանության հետ հնարավոր չէ եւ ընդհանրապես չի կարելի գնալ պատերազմի խոսափելու հերթական ցավալի զիջումներից, եթե չասեմ տոտալ գործանումից։ Խնդիրը հայկական բանակի եւ թերի անկասմակերպ աշխարհազորի կարողականությունը, նվիրվածությունը կամ մարտական ոգու բարձր կամ ոչ պատշաճ լինելը չէ, այլ հանձնվողական քաղաքականությունը, պաշտոնաբարման երաշխիք դիտարկող այս իշխանության անկարողությունն է ամեն ինչ զիջել, որպեսզի թշնամին չագրեսիվանա։ Սա ինքնին նշանակում է հրաժարվել ռեգիոնում ավանդական գործընկեր կամ դաշնակից պետությունների օգնությունից, հրաժարվել հայկական ինքնության առանցքային բաղադրիչներից, պատմությունից մինչև սիմվոլիզմ և ռացիոնալ քաղաքական պահանջատիրություն։ Հայկական պետություն ավելի ողջամիտ սահմաններով, սա այն է, ինչ գործող իշխանությունը փորձում է դրանցնել ժողովրդին, որպես գոյությունը պահպանելու միջազգային կոնսենսուս, նույնիսկ Արցախի հայաթափմամբ։ Սեղանին դրված այս առաջարկի էությունը հետևյալն է. Հայաստան պետության գոյությունը պայմանավորված է միջազգային դերակատարների, ընդհուպ դաշնակցի համբավ ունեցողների քաղաքական հաշվարկներով, այնինչ այդ նույն հայկական պետության սահմանների ճշգրտումը, պետականության շարունակականությունը և դրա կարևորագույն բաղադրիչի ինքնիշխանության պահպանումը պայմանավորված է կարգապահ պետական համակարգի, նպատակային էլիտաների վճռականությամբ, մոբիլիզացնել ազգային և պետական կարողությունները, հնարավորություններն ու ռեսուրսները, գիտամտավոր թե նյութական։ Գործող իշխանության հերացումն ընդհանրապես նախաքայլ է նախապայման հայկական պետականության շարունակականությունն ապահովելու համար, բայց երբեք նպատակ։ Սա հայտարարության ավարտն էր, ես անկախության հռչակագրի գիրք ծննդոցի, հայկական պետության գիրք ծննդոցի վերաբերյալ իրավաքաղաքական պատշաճ գնահատական տալու բարոյական իրավունքը վաստակել եմ բացառապես ակնհատեսելով այդ գործընթացի և համաժողովրդական և էմոցիոնալ ֆոնին 30 տարի առաջ։ Ընդամենը իմ տպավորությունը պարզապես է դասը նաև մասնագիտական առումով, իրավաքաղաքական այս փաստաթուղթը համեմատելով նաև մի շարք ժողովուրդների և պետությունների անկախության հռչակագրերի հետ, ես կարող եմ մեկ բառով բնութագրել. քաղաքականապես հասուն ազգի իրավաքաղաքական փաստաթուղթ։ Նպատակներ քաղաքական նպատակ ունեցող ազգի գիրք ծննդոց։ Ավակ սերնդի ներկայացիչները ներկայացրին, իհարկե, այդ ամբողջը ես ձեզ կմնամ գնահատական ներկալ, ինձ մոտ ընդամենը մի քանի թեզ եմ առանձնացրել, որոնց վերաբերյալ գործող իշխանությունը փորձում է իմիտացիա կամ տպավորություն ստեղծել, որ եթե մենք պահենք սահմանադրության ներկայացման տարբերակը, որի հիմքում է 89 թվականի դեկտեմբերի 1-ի հետին վերամիավորման որոշումը և ինքը հանգստացել հետագա մեր սահմանադրության թե այս ընթին բազմից սանրադարձել, շատ կարծ փորձեմ ասել։ Ադրբեջանի կազուս բելլին պատերազմի պատճառը հայկական սահմանադրությունը չէ, որովհետև սովորաբար քաղաքական իրականություն կամ միջազգային հարաբերություններում էլիտաներն են որոշում նարատիվները, թեզեր իրենք են որոշում և հրամցում ժողովրդերին, և աշխարհը դիրքավորվում է ըստ քո ներկայացրած թեզերի
ինչպես է սկսեցի դիտակորում միջազգային հարաբերությունները ադրբեջանի համար հայկական ինքնությունն է խնդիրը առհասարակ եթե խոսվում է ազգային ազգերի իրավաբանության եւ ինտերնացիոնալ իրավունքից օգտվելու մասին շատ տրիվիալ հարց է առաջանում շատ տրամաբանական հարց է առաջանում իսկ ադրբեջան պետությունը ոչ ինքով է հարչակվել առհասարակ եթե հաշվի չառնենք նույն ազգերի լիգայի կամ ընդհանրապես անցած տարի 16-17 թվականից հետո տեղի ունեցող գործընթացները։ Երկրորդ, ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ այս թեման նորից բարձրացավ օրակարգ։ Ես այստեղ մի փոքր ստատիստիկա վիճակագրություն եմ առանձնացրել երկար տարիներ նաև հետևելով ընդհանրապես ինքնության թեմայի ինքնության խնդրին Հայաստանի, Թուրքիայի եւ տարածաշրջանի Մեծավոր Արևելյան տարածաշրջանի մի շարք պետությունների քաղաքական էլիտաների խոսույթի մեջ նույնիսկ մի գիտական լուրջ հետազոտություն եք արել համալսարանով, պետական համալսարանով, ժրելի պետական համալսարանի համար, բայց թարմացրել եմ այդ տվյալները, կարող եմ հիմա ձեզ ներկայացնել հետաքրքիր կլինի, որպեսզի հասկանաք գործող իշխանության ներկայացրած թեզերի սնանկությունը այս հարցում առասարակ։ Ուրեմն տեսեք, Ոզալի ժամանակ, այսպես ասեմ, Ոզալ Դեմիրել, հետո վարչապետերը Չիլես, Էջևից, Էրդողան, հետո Գյուլ նորից Էրդողան, ինչու եմ կերտով ասել Թուրքիայի վրա, որտեղ ֆիգուր բավական հետաքրքիր։ Ուրեմն Ոզալի ժամանակ հարցին, այս անսահմանության փոփոխության հարցին, անդրադարձ չի եղել, բայց անկախության հռչակագին եղել, որովհետև Ոզալ ինչեւ 23 թվական էր ողջ կառավարում, բայց դրանից հետո Սուլեյման Դեմիրելի ժամանակ ընդհանուր երկու անգամ է անդրադարձ եղել այս խնդրին, այսինքն եթե ժամանակակրությունը փորձենք պահել, տեսեք 91-2018 թվականներին 17 տարվա ընթացքում ուրեմն երկու անգամ անդրադարձ եղել Չիլերի Ելմազի Էջևիթի ժամանակ ոչ մի անդրադարձ, պարբերաբար ազգայնամոլական շրջանակներն անդրադարձել, Գյուլի ժամանակ ավելի զուսպ էր այս հարցին անդրադարձը։ Եվ միայն Էրդողանի կառավարման ժամանակ հատվածում, այսինքն 2018-2024 թվականներին ես խոսում եմ պաշտոնական հայտարարությունների մասին, Հայաստանի սահմանադրության վերացման եւ դրա միջազգային հռչակագրի վերացման պահանջը Թուրքիայի կողմից ներկայացվել է 8 անգամ պաշտոնական մակարդակով։ Այնինչ 17 տարվա ընթացքում 27 ներողություն 91-2018 թվականներին ընդհանուր եղել է 4-5 անդրադարձ։ Ինչի մասին է սա հոգայում, սա խոսում է այն մասին, որ եթե սրան նաեւ գումարենք թուրքական ուղեղային կենտրոնների առհասարակ, որի աշխատանքներին կամ հետազոտություններին մշտապես այսպես հետևելով գրեթե զրոյացում, այսինքն այդ խնդրին չեն անդրադառնում, այո, տարածաշրջանում պայմանագրերի վերանայման խնդրին բազմից անդրադարձելը խոսք է դարձի Մոսկվայի պայմանագրերի վերաբերում եւ պետք է ուշադրի լինել բոլոր այն ուժերի, քաղաքական, հասարակական, չգիտեմ, Հայաստանում գործող, որոնք պարբերաբար անդրադառնում են այս խնդրին, դրասում են ինչու մենք դարձի պայմանագիրը չենք վերացնում, ինչու Մոսկվայի պայմանագիրը չենք վերացնում, կամ ինչու ցա չենք անում եւ այլն, պետք է նաեւ այդ պարունակի մեջ դիտարկել, այս համատեքստում դիտարկել, որովհետեւ նույն խոսքերը գալիս են Թուրքիայից։ Տեսեք, այս միտքն էլ ասեմ ու ամփոփեմ, անկախության հռչակագրի հրաժարվելու գաղափարի քննարկումն անգամ քաղաքական արկածախնդրություն է։ Պարոն Դանիելյանը հրաշալի ձևակերպեց քիչ առաջ այդ միտքը, որ մենք ընդունում ենք թակարդը անգամ քննարկման դնելով այս խնդիրը, որովհետև ինքնության վիճակման հարց է սա։ Սա միայն քաղաքական փաստաթղթի խնդիր չէ, եթե մենք ընդունում ենք, որ մենք քաղաքական նպատակներ ունեցող ազգ ենք, իսկ այդ նպատակները իրավական առումով, նորմատիվային առումով ընդազգույնը արտահայտում են այն հիմնարար փաստաթղթերում, որոնք հիմք են հանդիսանում ընդհանրապես պետության կենսագործության համար։ Այլ հարց է, թե այսպես կոչված էլիտաները
ինչպես են կարողանում կյանքի կոչել հարճակված նպատակները եւ հետեւողական դիմել դրանց իրականացման հարցում։ Շատ տխուր համեմատությամբ եմ ուզում փակել իմ ելույթը, բայց փաստեր։ Թուրքական պետական էլիտաները տարիներ շարունակ համակերպված են եղել մտքին, որ այս տարածաշրջանում Օսմանյան կայսրության եւ Ցարական Ռուսաստանի միջև պետք է լինի բուֆերային գոտի։ Այդ բուֆերային գոտին թուրքական բոլոր ուղևային կենտրոնները դիտարկել են Հայաստանի երկար ժամանակ։ Եվ որոշումների ընթացքում թուրքական կենտրոնները սեղանների վրա դրել են այդ հիմնավորումները ամբողջությամբ։ Հայաստանը ունի մեկ լուծում. Ոչ թե կարչել այն իրավական լեգիտիմ հիմքից, իրական լեգիտիմ ուսումնասիրող հիմքից, որը կոչվում է անկախության հռչակագիր, այլ ատամներով մինչև վերջ պահել, որպես չդառնա բուֆերային գոտի։ Թուրքական երազանքի իրականացումը բուֆերային գոտու տեսքով տեսնել Հայաստանը սարերի հետևում չէ։ Իսկ բուֆերային գոտի միջազգային հարաբերություններում շատ վտանգավոր խաղ է։ Դա Հայաստան սիրիականացումն է, ավելին ժամանակի ընթացքում նաև լիբանանականացումը, այսպես ասեմ, արդեն խմբավորումների եւ անկառավարելի քաոսի եւ պետության դեֆոլտի մասին է վկայել։ Շնորհակալություն։ Այսպես